ձեզ։ Այսօր առաջարկում եմ քննարկում անել ելնելով ձեր կոնկրետ առաջարկություններից եւ պահանջներից։ Շնորհակալ եմ, որ ընդունել եք իմ հրավերը։ Հիմա ցույց տվեք, ես ընդհատեմ ձեզ, պարոն Շուշանյան։ Ես ավարտեմ նոր։ Հիմա մենք շնորհակալ եմ, որ ընդունել եք իմ հրավերը եւ լսում եմ ձեզ։ Եկել ենք ձեզ որպես կրթության գիտության նախարարի, մենք ուսանողներով հրավիրում ենք դուրս Կրթության գիտության նախարարության շենքի դիմաց։ Հանգիստ մտերիմ զրույց ինքնակազմակերպել։ Ինչով է տարբերվում այստեղի հանրահավորությունը առաջին հերթին, ինչպես որովհետև ամեն վարքյան կարող են նոր մարդիկ միանալ, իսկ նա չի որ մենք դրսում երեխաներ եկել են, սպասում են, չեն իմանում ուղղակի ինչ անեն։ Ես դες նորից կրկնեմ, միտինգային ֆորմատը քննարկումների։ Դա միտինգային ուղղակի ուզում են որ հասարակականը գցել մի կողմ մենք Մատերմիկ զրույց որպես նախարար եւ քաղաքացի ուսանող։ Իսկ ես թվում այստեղից ավելի մատերմիկ միջավայր դժվար է ապրել։ Եթե ձեզ իրականում հետաքրքրում է խնդիրը եւ ոչ թե խնդրի շուրջ ակտիվություն ցուցաբերելու հնարավորություն, ապա կարող եք այստեղ հանգիստ բոլոր խնդիրները բարձրացնել։ Դուք ինքներդ։ Եթե ձեզ հուզում է խնդրի լուծումը, ինձ ուղղակի խնդրեք Ինչո՞վ ձեր ասելիքը տարբերվելու է այստեղ եւ դրսում։ Ասելիքը նոր մարդիկ կարող են գալ ու նրանք ասելիք ունեն։ Մեզ հետ այսօր բազմաթիվ լրատվամիջոցներ կան, դուք եք նկարում, ես վստահ եմ, որ մեր այսօրվա այստեղի խոսակցությունը կարող է լայն լուսաբանվել եւ բոլոր հետաքրքրվող մարդիկ կարող են այդ տեղեկատվությունը ստանալ։ Ինչո՞ւ է որ ցանկացած քաղաքացի ցանկացած բանի կարող է անցորդ լինի, մեզ միացող լինի, մեզ Հիմա խնդիրը որն է, որ ձեզ միանան շատ մարդիկ։ Ոչ, բարի։ Թե խնդիրը նա է, որ դուք ունեք ինձ ասելիք, պահանջներ եւ ուզում եք քննարկել։ Որը ցանկանում եք դրսում։ Ինչն է խանգարում ձեզ հիմա այստեղ խոսել։ Որավի չստացի մոտ 3 հոգու պահանջ են նույնպես։ Ոչ, ուր է այստեղ 3 հոգու։ Ձեզ կարող եմ դիտես զանգ չներկայացնել։ Ժողով։ Ես վստահ եմ, որ ձեզ այստեղ բերել է ազնիվ մտահոգությունը, խնդրի շուրջ։ Եթե այդ խնդիրը ձեզ մտահոգում է, ապա վայ որտեղ այդ խնդիրը պետք է քննարկվի, նախ եւ առաջ նախարարությունն է։ Եթե ձեզ հետաքրքրում է ավելի շատ տեսախցիկների համար հետևի ֆոնը, կլինի այս բաները, թե ինչ որ մի շենք վերնիսաժի տարածքում, ապա կարծում եմ, որ այդ դեպքում մենք ձեզ հետ միասին թերագնահատում ենք խնդրի կարևորությունը։ Դուք ինքներդ էլ եթե ընդունեք մեր առաջարկը, մեր խնդրանքը, իջնեք ներքև մեզ հետ քննարկման, դուք ինքներդ էլ կհամոզվեք, որ մենք խնդրող մտահոգված քաղաքացի ուսանողներ ենք։ Լսում եմ, բա դրա համար լսում եմ։ Ունեք ինչ որ գրավոր ձևակերպած խնդրի լուծումը ոչ թե միանշանակ։ Դրա համար ես ձեզ ընդունել եմ։ Ունեք որը Ժողովրդավարությունը, հարգելի, սիրելի երիտասարդներ, ժողովրդավարությունը չի նշանակում, որ ամբողջովարություն պետք է վերածենք մեր համար։ Մենք ես ձեզ հետ հանդիպում եմ այստեղ եւ պատրաստ եմ ձեզ լսել։ Իսկ մեր ընկերներ, եթե ձեր ասելիքը ցավոք սրտի կախված է վայրից, ապա ես ցանկանում եմ եւս մեկ անգամ ընդգծում եմ, որ կան մարդիկ, որոնց չի հետաքրքրում խնդիրը, այլ հետաքրքրում է խնդրի շուրջ ակտիվությունը։ Շնորհակալ եմ, ես պատրաստ եմ նորից ձեզ լսելու, եթե կտաք հիմա ինձ առաջարկություններ։ Կարծում եմ բոլորի համար ակնհայտ է, որ խնդրով մտահոգված մարդիկ մնում են, քննարկում են ինձ հետ այստեղ իրենց առաջարկությունները։ Իսկ խնդրի ազատ եք։ Ես շնորհակալ եմ, որ մեր առաջին շփումը կայացավ, հուսով եմ մնացած շփումները կլինեն ավելի կոնստրուկտիվ։ Հրագրողները կարող են մնալ, եթե ցանկություն։ Բարոյական եւ ուղղակի առաջարկ եմ, որ դրսում եմ ուսանողները հիմա Ուսանողները Հայաստանում 100,000 են, հաստատ իրենք բոլորը ինձ դրսում չեն սպասում։ Մի մասը իրենք բնակարաններ ունեն, մի մասը այստեղ է, մի մասը դրսում է։ Ես կընդունեմ բոլոր այն մարդկանց, ովքեր որ պատրաստ են ինձ բան ասելու։ Խնդրեմ։ Ես ցավում եմ, ուզում եմ ուսանողներին չդարձել այնպեսի։ Լսում եմ։ Հարություն, շանտաժի լեզվով մի խոսիր։ Կարծում եմ, այնտեղ որտեղ դու սովորում ես, ես դասավանդում եմ, ուստի կարող ենք համարժեք լինել իրավիճակին adekvat։ Դուք համարենք, որ ես աջակցեցի ձեր կայացման պրոցեսին, իսկ ով մտահոգված է խնդրով, թող մնա եւ հիմա ինձ։ Ես կարող եմ այսպես ասել։